այնուամենայնիվ, երբ ընդդիմադիրների ձայներն են խոնարհում, մարմնական շարժերարում են եւ այլն, դա հնարավոր, տեսեք, եթե ստացվում է համախմբումը, եթե ամբիցիաներից մարդիկ վեր մնան եւ հաջողվեր մեկ ճակատով գնալ, գուցե հնարավոր Ուրախ ենք համախմբվում։ Դուք այստեղ օրինակ կան բաներ, որ դուք էլ եք նայում, հետևություն եք անում, որ ուրիշ կերպ պետք է Ոչ, լիներ։ մենք ամեն ինչ ճիշտ ենք արել, իրենք պետք է հետևություն անեն, չգերագնահատեն կամ էլ ուրիշ Իրենք ով, այդ մյուս ընդդիմադիրները։ Փոքր ձայն հավաք, քիչ ձայն հավաքող ուժերը։ Պետք է իրենք ճիշտ գնահատական տան իրենց քայլերին, իրենց արածներին։ Այ եթե իրենք չվառեին ձայները, հիմա կունենայինք ուրիշ արդյունք։ Այսինքն, եթե չաշխատվեին, հաստատ կհաղթեին։ Նրանք ձեր ձայներն են։ Բացի Արման Բաբաջանյանից 2-3 ով ովքեր 1%-ի շեմը չեն անցում, իհարկե բոլորը մեր ձայներն են։ Շնորհակալություն։ Գուրգեն Սիմոնյան մյուսներն են։